Մարդու իրավունքների միջազգային օրվա կապակցությամբ MIP ներկայացուցիչները դեկտեմբերի 10-ին շրջեցին հանրապետության մարզերով։ Քաղաքացիների բարձրաձայնած հարցերը հիմնականում սոցիալական բնույթի էին։ Բնակիչներին տրամադրվեցին անհատական խորհրդատվություններ, կատարվեցին ուղղորդումներ։ Ստացված դիմումների վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանը իրավասության շրջանակում կձեռնարկի համապատասխան միջոցներ։ Մարդու իրավունքների պաշտպանի կողմից նախաձեռնվել են մարզային այցելություններ։ Մարզային այցելությունների շրջանակում նախատեսվում է հանդիպումներ քաղաքացիների հետ, ծանոթանալ քաղաքացիներին հուզող հարցերին, ներկայացնել մարդու իրավունքների պաշտպանի մանդատի շրջանակը, մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները, ինչպես նաև առանձին խորհրդապահական կարգով հանդիպումներ ունենալ քաղաքացիների հետ, անհրաժեշտության դեպքում քաղաքացիներից ստանալ դիմում բողոքներ, ինչպես նաև տրամադրել իրավախորհրդատություններ քաղաքացիներին։ Եղեգնաձորյան այցի ընթացքում նախատեսված էր հանդիպում նաև պրոբացիոն ծառայության շահառուների հետ։ Փորձենք հանդիպման ընթացքում լուծումներ տալ իրենց բարձրացված հարցերին կամ խորհրդատություն, իրավախորհրդատություն տրամադրել իրենց իրավունքների արդյունավետ պաշտպանության հնարավորությունների վերաբերյալ։ Բայց զորում ներկայացվեցին պարեկային ծառայության ներդրման, ընդունելության կարգի, ծառայությունում կանանց ներգրավման վերաբերյալ տեղեկություններ։ Սիսիանում MIP գրասենյակի ներկայացուցիչները հանդիպում ունեցան նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնօրենների ու աշխատակիցների հետ, շրջայց կատարեցին նաև համայնքում, որի ընթացքում բնակիչները հիմնականում բարձրացրին անվտանգային, բանկերի, փոստային ծանուցումների, թափառող շների վերաբերյալ հարցեր։